Եթե չասենք անհնարին, դու առանձին ինչ-որ բանով ես զբաղվում, երևում։ Հնարավոր է, որ կատարում ես ջոկերի անհատական հրամանը։ Ես ոչ մեկի հրամանները չեմ կատարում, Ռուդոլֆ, ու դու գիտես այդ մասին։ Ես անում եմ մենակ եմ, որ նայր իմ սեփական շահերից է բխում։ Ուրիշ տարբերակ չկա։ Ուրեմն դու անում ես քո անձնական նախաձեռնությամբ։ Ու ես կուզենայի իմանալ քո պլանների մասին։ Պլաններ չկան։ Ու բնականաբար ես քեզ չեմ կարող ծանոթացնել դրանց հետ։ Լավ։ Ոնց կասես, կամքը քոնն է։ Բայց ինձ թվում էր, թե մենք համագործակցում ենք։ Ինչի շուրջ, Կարո, ինչի շուրջ։ Դու կարող ես ինձ բացատրել։ Ես վերջին մի քանի ամիսներին բոլորս խելագարի պես ինչ-որ բան ենք փնտրում։ Ու անում դրան նույնիսկ պատրաստ եք գնալ բանականության դեր։ Դա դեռ քիչ է։ Մենք կատարում ենք ինչ-որ անտեսանելի մարդու հրահանգներ, որը դեռ հայտնի չի, թե ինչ վերջնական պլաններ ունի մեզ համար։ Սամեն ինձ արդեն հոգնացրել է, Կարո։ Ինձ նույնպես։ Բայց դրանից ջոկերի պլանները չեն փոխվում։ Եվ չեն փոխվում այն մարդկանց մտադրությունները, որոնք արխիվներն են փնտրում։ Դու ես սպանել Զավենին, չէ՞։ Չէ, երևի։ Հա, Կարո, հա։ Ու հնարավոր է, որ Վախթանգի կնոջ առևանգման մեջ էլ դու մասնակցություն ունես։ Վախթանգի կնոջը ջոկերն է գողացել։ Հնարավոր է, ես չեմ պնդում։ Դու շատ վտանգավոր բաներ ես ասում, երևի։ Բաներ, որոնց մասին բարձրաձայն չեն խոսում։ Լսի, Կարո, ու մինչև հիմա քեզ հարց չես տվել, թե ինչի եմ ես բոլորից գաղտնի պահում, որ դու ես Ռուդոլֆը։ Դու ինքդ էլ շատ լավ գիտես, որ այդ ինֆորմացիայի համար այսօր շատ մարդիկ շատ մեծ բաներ կարող են տալ։ Եվ ինչի չես ասում։ Չեմ ասում զուտ նրա համար, որ քո մահից ինձ օգուտ չկա, Կարո։ Իսկ քո ներկայությունը իմ կողքին որոշ երաշխիքներ է ինձ տալիս։ Որ ինչ կարգի երաշխիքներ։ Թույլ տուր ես դրա մասին չխոսամ։ Դու կարող է հանկարծ մտածես, որ ես վտանգ եմ ներկայացնում քեզ համար ու ուզենաս ազատվես ինձանից։ Բայց հատուկ այդ դեպքի համար իմ փաստաբաններից մեկը, որին դու չես ճանաչում, հստակ հանձնարարություն ունի, որ երբ դա տեղի կունենա, նա լույս աշխարհ կբերի որոշ խոսակցությունների ձայնագրություններ ու կներկայացնի շահագրգիռ մարդկանց։ Ու քեզ կսպանեն։ Ափսոս, որ դու կայություն չես աշխատել։ Դու խելահեղ կարիերա կանեիր այնտեղ։ Ես դա գիտեմ, Կարո։ Բայց ես այդ տարիքում չեմ, որ նման կոմպլիմենտների չշոյեմ։ Իսկ իմ սառնությունը քո եւ ընդհանուր գործի նկատմամբ գալիս է նրանից, որ ոչ մի համագործակցություն չկա։
Ամեն մարդ իր սեփական խաղն է խաղում։ Դու նույնպես։ Հա, ու դա բնական է։ Ու եթե դու իրոք ուզում ես, որ մենք աշխատենք միասին, աշխատենք, ոչ թե աշխատանքի իմիտացիա ստեղծենք ու փորձել գաղտնիքներ խլել իրարից։ Այդ ժամանակ խնդրեմ ամեցի։ Մեկ միլիարդը շատ մեծ գումար է կարում ու կբավականացնի մեր երկուսի։ Ես կմտածեմ քո առաջարկի մասին։ Բայց դու երբեք մի մոռացիր, թե ում հետ գործ ունես։ Ես այնպիսի բաների եմ ընդունել, որ ավելի լավ է դու չիմանաս։ Դու Ռաֆոն մի ժամից կգաք իմ մոտ, արդեն որոշված է, սուր գիշեր մենք այցի ենք գնալ ունելիքին։ Հատ էլ կգաք, որ մանրամասը խոսանք։ Հա, մենակ դու Ռաֆոն։ Լավ։ Լսում եմ։ Բարև ձեզ, ես Վախասի հետ եմ խոսում։ Հա։ Ձեզ հիվանդանոցից են անհանգստացնում։ Բժիշկն ինձ ասաց, որ զանգեմ ձեզ ու տեղեկացնեմ, որ Տիկին Աշխենը գիտակցության է եկել ու կարող է խոսի։ Դեմերեք ինչ Տիկին Աշխեն։ Աշխեն Մամիկոնյանը, դուք ասել եք, որ ձեզ տեղյակ պահեմ, երբ նա ուշքի կգա։ Լավ, հիշեցի։ Արդեն գալիս եմ, շնորհակալ եմ, որ ասեցի։